Ողջույն, սիրելի բարեկամներ, դուք դիտում եք մեր տան հաղորդումը, ես Նարինե Կիրակոսյանն եմ։ Բարև ձեզ, սիրելի ընկերներ, ուրախ ենք նորից ձեզ հանդիպել այս շաբաթ, այս տնային, կալանքային, կարանտինային, կորոնավիրուսային օրերում, ես Արմեն Հակոբյանն եմ, Նարինե Կիրակոսյանը և ես սիրով ողջունում ենք ձեզ։ Մենք այսօր նվիրելու ենք այս հաղորդումը պոեզիային։ Արմենը անընդհատ խոսք է տալիս, որ իր բանաստեղծությունները մի օր մեր համար կկարդա, եւ այսօր ասացի, ինչու ոչ այսօր։ Արմեն, ո՞ր տարիքից ես սկսել գրել։ Երբ զգացի այդ տաղանդի մեջ, չգիտեմ, կոնկրետ ասեմ, իմ լավ դասընկեր Տիգրան Սիրադեղյանը չի թողնի, որ սուտ բանեմ, մի անգամ 14-15 տարեկան ենք, այդպես հանգավորված ինչ-որ բաները սկսեցինք խոսել, դաս, ինձ ասում են սովորի դաս, ես ուզում եմ ադի դաս, բան ինչ-որ տենց հանգաթխային բաներ են, մեկ էլ իրան գնաց, ասենք դրանց մեկ տարի անց, արդեն ես սկսեցի ոնց որ ավելի լուրջ ձևով մոտենալ այդ խնդրին, ու զգացի, որ գրելու ցանկություն կա, գուցե դա շատ կարդալուց էր գալի, հետո ես շատ էի սիրում։ Որ տարիքում էր ասացիր։ 14-15 տարեկանում, գուցե ես շատ էի սիրում ընթերցել, հատկապես բանաստեղծություններ, դե հայ բանաստեղծներից, հետո ես ասմունքի խմբակ էի գնում, եւ այդ ժամանակ դպրոցում էր հենց։ Հա, դե ասմունքում ենք էլ, իմ լուսահոգի ուսուցչուհի Իզիդա Գրիգորյանը։ Իզիդա։ Այո, Իզիդա Գրիգորյանը, որ շատ բան է, այո, եւ մեր դասային թա, պես կարծում եմ ոչ միայն մեր դասարանին, այլ տարբեր սերների ներկայացուցիչների, Լուիս Տարնաուկին, ինքը տալիս էր բանաստեղծությունները, ասենք կամ իր հետ որոշում են, ես իհարկե Շիրազի մեծ սիրահար էի, հատկապես Շիրազի երազը շատ մեծ բանով ենք արտասան, բայց նաև Արշալույս Սարոյանի բանաստեղծությունները, հատկապես հաղթանակի պարը Բեռլինում, հետո բանը կար խաղության կոնգրեսներ մեծ Պրագայում գեղեցիկ, բեն մի լավ մեզ ողջունեց 6 տարեկան մի աղջիկ, դա էլ հայտնի բավականի բանաստեղծություն է, մի խոսքով այդպես կամած բանաստեղծությունները կլանեցին 17 տարեկանում, իսկ առաջինը հենց 14-ում գրեցիր, ասում ես 15-16, նկարա 14, չգիտեմ ինչի մասին էր։ Դե տարիքում ինչի մասին պիտի լինի, փորձի գուշակել մեկ անգամից։ Ինչի մանա, ես ռոմանտիկ չեմ եղել երազանքների։ Անպատասխան, ո՞ւմ էիր սիրահարված։ Մեսի հարցաքննություն, հա։ Չէ, հարևան շենքից մի աղջիկ կա։ Մալական, հա։ Չէ, ինչի մալական, հա, ինչ է, բանկ Մալականի գյուղում ենք ապրում։ Նանայով թե։ Առանց նանայի ջուր։ Լավ։ Լավ, դե առաջին բանաստեղծություններից մեկը արի կարդա, տեսնենք ինչ է իր գրում։ Սիրելի ընկերներ, փոքր նախաբան, մի քանի վարկյան անոց, վաղուց էր կարծեք թե հասունանում այս պահը, չափածոյին անդրադառնալու, իհարկե նրանեն մի քիչ շատ բարձր ասած, պոեզիա, ես երբեք այդքան բարձր բան չեմ ունեցել, կարծիք իմ գրածի մասին, բայց առանց նախապատմելու, բայց եւ չեմ սիրում, երբ ասում են ոտանավոր, որովհետեւ կներեք, ես ոտանավորներ չեմ, դե օրինակ առաջներից մեկը ընդհանրեն, երբ որ դեռ դպրոցական էի, հա, հնչում է այսպես. Հերվում վառվում են լույսերը, լույսերը պայծառ են այնքան, ու այդպես վառվում է իմ սերը, այրվում է անուր ճապագան, ծաղկանց ցողերը շոյում են, և զեփյուրն է մեղմ օրորում, նազանքը տան վերջ հմայում է, աչքերդ այնպես են գերում, խմում են անհակ ծառերը, արծաթ ջուրը խոխոջարվի, նորից հանդիպում են սրտերը, սրտերը սիրո ծարավի։ 87 թվին ես գրել Դիլիջանում։ Հա, տակ գրել։ Իսկ նենց չես հիշում։ Թե երբ եմ գրել։ Հա։ Բայց հիշելով եմ էլի գրել։
Ունե կապույտ դերասներ շարքը հիմնականում այդ դպրոցական տարիքում արդեն իմ ոնց որ ասեմ, այսինքն այն գլխից դու այդ շարքը անվանել ես կապույտ դերասներ եւ բանաստեղծությունների թիվը քանիսն են այդ շարքի։ Այդ շարքում 11 թե 12 ստեղծագործություններ, ըստ ամենահաջողվածներն եմ ես առանձնացրել։ Հա, մի բան մոռացած գործից ասեմ, ուրեմն 87 թվականին ճակատագրական մարտին իհարկե լրան մեր Եղիշե Չարենցի ծննդյան ուրեմն 90 ամյակը 1897 թիվը եւ ես էլ քանի որ գրադարանում ակտիվ ընթերցող էի ու շատ sense գանգրահեր ինձ այդպես գրադարանավարուհիները մեկը մյուսին մեծ կենտրոնական գրադարանում Դիլիջանի միջոցառում պիտի լիներ եւ խորհուրդ էին տվել որ մի հատ նայեն ինձ որպես Չարենցի վաղ շրջանի այսպես ասած Չարենցի կամ 20-ական թվականների Չարենցի դերակատար այդ ժամանակի Միչայլոց բաներ գնաց երկունք ֆիլմը Ազատ Գասպարյանի կատարման որը տեղ էին Չարենցի մասին եւ այդ մի քիչ բաներ հիմա այս Չարենցից մի քանի գործ պիտի ասեի հատկապես կուզեն հիմի փչի զուռնեն արփած լինի մինչև եկուց մի խոսքով նես արտասնով պիտի գնա եւ բավականին հաջող անցավ եւ այդ օրվանից կարելի ասել քանի որ մենք դպրոցում ախր մի քիչ ուրիշ չարենց էին կանցնում Լենին, Ալի, բան, այսպես այդքան էլ չեր գրավում բայց երբ որ հասավ այդ չարենցին արդեն ոնց որ ավելի շատ կլանեցին կանցնենք առաջ հա այդ հավաքածուից մեկ բանաստեղծություն էլ կընթերցես թե կապի դերազներից հա Դե կարելի այն չի չէ որ այս կապույտ երազներից մի բան կար այդ իրանք շատ նայվ են իհարկե շատ մի անգամից երևում է էլի ասենք 10-ը այս կիսախելագարը Չէ 88 թվի սեպտեմբերին հետաքրքիրա ինչ է իր մտածում այսինքն նախքան երկրաշարժը հա դա եղել գրված Դե երկրաշարժն է երկրաշարժից հետո էլ առաջին հա այս բոլորը գրում է այն ժամանակ Աստղալույսն ու ես, այս կապույտ դերազները, այս կապույտ դերազները իսկական շատ նայվ են, դեր անվանում են ձեր կապույտ դերազներն ինձ եկան այցի, հորիզոնն անցի լսվեց կապույտով, ես ընկալեցի խորուրդը թախծի, աստղերին հասա կապույտի գյուտով, մութը թանձրացավ, հույսը երկատվեց, ինձ օրորեցին քնքուշ վիշտ ու լաց, կապույտ դերազս հանկարծ ընդհատվեց, Կապույտ աչքերդ մնացին դծված, աշունը խշաց խորթով միհին, աշունը երկեց ձայնով անձրևի, կապույտը ծածկվեց տերևով դեղին, իսկ հրաժեշտը մուկ գույնով սևի։ Արմեն, հարուստ լեզու ունես հայերենի եւ մեկ-մեկ որ կարդում ես, չեմ իմանում նույնիսկ դա ինչ բառեր է։ Այդ Դիլիջանումը տենց գրական էին բոլորը խոսում, որտեղից քես միայն ուսուցչից թե կարդացած դերերություն չէ նախ մեր բարբարը բավականին նախ մեր իմեր տան մեր որ բանաստեղծությունները կոմոդ ոչ միայն հանգավորմամբ այլ մեր տանը նախ բավականին մաքուր էին խոսում հայրս արշավիր է շատ կարդացող ընթերցած էր անձնավորություն։ Օրինակ մի քանի անգամ ինձ շատ ճիշտ դիտողություններ, ուրեմն կամ ասեցի Չանգալ, ասեց մեր տանն ով է Չանգալ ասում։ Դրանից հետո միշտ պատառակ ախի ասում։ Այդ Չանգալը բառը որտեղից է։ Այդ Չանգալը բարբարային մեր բառն է, Չանգալ ասում են, չէ՞։ Դպրոցում նախ շատ լավ ուսուցիչներ եմ ունեցել։ Արդեն ասացիր, որ այո։ Այո։ Շատ հետաքրքիր ուսուցիչ է, հետաքրքիր անվան։ Հայոց լեզվի մի դասատուել ունենք, ընկեր Ժորա, եթե չեմ սխալվում, Աստվացի շնորհություն տամ, ինքը մեզ մի երկու-երեք դասը պարապել, բայց շատ մեծ հարգանք ուներ դպրոցում, Հովանիսյան, եթե չեմ սխալվում, ընկեր Հովանիսյան։ Հա, տղամարդ ուսուցիչների միջից մեր ժամանակ դեռ կան եւ շատ մեծ հարգանքով ենք վերաբերվում։ Մի խոսքով դպրոցի իր հերթին նախ գրադարանից ակտիվ օգտվել է շատ կարդացող երեխա եմ եղել դպրոցում թե այդ ամեն ինչ հանրագումարում եւ երևի նա կանխորոշված էր որ բանասիրական կրթություն պիտի ստանա դեր բանասիրականում էլ արդեն տեղից ոնց որ ասում է գրականը եթե մեջդ կա ավելի են զարգացնում ծաղկացնում փառքաստո
բացի լավ ուսուցիչներից հրաշալի դասախոսներ եմ ունեցել եւ նաեւ բացի դասախոսներից այդ համալսարանական միջավայրում եւ լավ ընկերներ, համակուրսեցներ եւ լավ հետաքրքիր նկարագրով գիտնականներ ու դասախոսներ, որոնք գուցե մեզ անմիջականորեն մի մասը դաս չեն դասավանդել, բայց իրենց ներկայությունը եւ սեկուս այսպես շփումը տարբերվում է շատ բան տալիս էր, եթե դու վերցնող ես, եթե դու կարողանում ես ժամանակ օգտագործել, բայց մենք ոնց որ շատ շեղվեցինք, հա, ես շատ չեմ խոսում, որովհետեւ ինչքան խոսում ենք հետո դու ինձ սաստում ես։ Չեմ սաստում։ Լավ, արի մի բան կարդա, որ դու շատ ես սիրում քո գրածից։ Դե, ես ինձ գրածից շատ սիրել եմ, որն է։ Օրինակ մի գործ կա, որը շատ վաղուց եմ գրել, բայց ես դա համարում եմ իմ, այսպես ասեմ, թող մեծամի չնչի, բանաստեղծական հայտը, չնայած նախքան այդ շատ ու շատ տարբեր բաներ էի գրել, սակայն այս 2-3 կարճ բաները մի տեսակ ոնց որ վճռորոշ եղան այն առումով, որ պետք է շարունակել ստեղծագործել, պետք է շարունակել գրել, որովհետև եթե հատկապես չափածո կամ բանաստեղծության մեջ, եթե չի ստացվում, ուրեմն պիտի թողնես անցնես արձակի, բայց ես համոզվեցի, որ չէ։ Լսում ենք։ Որպես վանքի զանգի ղողանջ շարագունեց իրիկունը, լսվեց հեռվից թևող մի կանչ ու լաց եղավ իրիկունը, եւ լուսինը նման արծաթ, բայց ծանկատար մի երազի ինձ երկարեց շողերը կատ, ցնորքներիս հպվեց հազիվ, հալվեց ծորած ծավի հոգիս, իրիկունը այս սիրահար գիշերը մեղ նստեց գոգիս, երկնում բացեց աստղե հովհար։ Եվ հաջորդը, դու տխուր հայացքով ուղեկցիր նավերին հեռացող դեպիցով, դու ափին մեղմաքայլ մոտեցիր, եւ հիշիր իմ աչքերը թախծոտ, մին է դիր հեռացման պահին կրակոտ հուշերն իմ մասին, թող որ գլխաշորդ սահի, թող փայլեն քո վարսերը լույսից։ Երբ հրաժեշտի ձգվող պահը գա ու չկամությամբ դու դուրը բացես, թող քո վարսերում լողա լուսնկան, որ դատարկ մթում մենակ չլացես։ Սենց բաներ, դες լիրիկական բաները, որոնք հետագայում էփֆելով արդեն ավելի հասուն տարիքում վերեցին նաև այնպիսի տողերի, որ դու շատ ես սիրում, ամենդ որ քեզա նվիրված, որ մեն այ շատերին է տալի, ընդամենը, ինչ ասեն, 8-ը տող, բայց արդեն ոչ թե 17, այլ 30 կամ գուցե ավելի, հա, տարիքում է, դա կարևոր չի տարիքը ինձ թվում է։ 2012-ին ես գրել։ Կարևոր է ասելիքի։ Փետրվարի 10-ին։ Կարևոր է ասելիք և հույզ, հույս արտահայտել եւ հույս փոխանցել, ապրումը փոխանցել, որովհետեւ բանաստեղծությունը, ոնց ասեմ, քո մեջից ցոր հանես, տաս բացես, այսպես միանգամից բացվածքն է տալիս անհատի իր ապրումների, հույզերի, զգացմունքների, մտքերն է ամփոփում, կարելի այդպես ասել, որ հրապարակախոսական բնույթի էլ եմ երբեմն անցնում, կապ չունի ով դա կարող է։ Դե մի շեղվիր, կարդա, հետո կասենք։ Լիրիկա։ Ձյունը աստղերի աղոտքն է լուսե, որ աստվածային հղացման պահին նրան երկնային գմբեթում հյուսել ու լուր օրհնում են այս աշխարհը հին, եւ շարականի ելևեջ որպես փաթիլը ուղիղ սրտիս է հպվում, հալվում շուրթերիս, ես սիրում եմ քեզ, երկնքից սիրո օրնանք է թափվում։ Ես մեր շատ լավ հոյակը հաղորդավարում ենք Հանրային ռադիոյում, Սարգիս Նաջարյան, հրաշալի անձնավորություն, ինքը ավելի լավ էր կարծում, կարծիքով, հա, կարտացել, բայց կա ձայնագրությունը, թե ուղղակի ձեր նեղ շրջանակում ունկնդիրների համար անթերցվել։ Ես չկարողացան պատրաստակամանն անել իր հաղորդումներ, հաղորդման մեջ կարդացին որոշակի հատվածներ, հաճելի էր իհարկե,
չտպված բանաստեղծի գործերը, որ կարդում եմ։ Հենց դա եմ նույնը ասում, որ չես որևիցե քայլ արե, որպեսի քո բանաստեղծությունները, քո ստեղծագործությունները տպվեն։ Մի հատ պոեմնա, որ ես մի քանի օրինակ ուղակի տպեցի, նույնիսկ մենք չունենք։ Սուսանը եւ Աշոտը, հասա էլ իրենց նախաձեռնության։ Չեմ, իմ նախաձեռնության։ Հա, նախաձեռնության, բայց իրենք ընդառաջեցին, հա, օգնեցին, որ տպվի։ Հարցիս կպատասխանես։ Սիրով։ Եթե մարդը ինչ-որ մի բան ծնում է, այդ ծնածի հետևից ինչի չեն գնում, հիմա քոննա։ Այսպես հարուստ տողերով մարդիկ, որ լսում են, ասում են ու համեմատում են նույնիսկ քո ստեղծագործությունը մեծերի հետ, դու ինքդ էլ գիտես, նույնիսկ չգիտեմ։ Դե Նարնի ջան, ես հասկանում եմ հարցը, ինչու ես չեմ գնում, որ գիրք տպեմ, հասկանում եմ, բայց կարծում եմ, որ հեղինակը պետք է անի, ոչ մեկ իր համար ոչ անակնկալ պետք է անի, ոչ է, հեղինակը ինքը պետք է ձգտի, որ իր գիրքը տպվի, քանի որ ուղակի դու բանաստեղծ չես, այլ տաղանդավոր եւ հայերենի հանգավորումը եւ հայերենի մենք մեզ չգովանքով պիտի գովա, հա, տաղանդավոր է։ Այս մարդը կյանքում ենքան դժվար մարդ է։ Հա, բարդ եմ ես, բարդ եմ։ Հետո ասում են Արմեն նա դիմանում է, դա հարց է ով ում դիմանում։ Լուրջ հաղորդում էինք ուզում անեի։ Մի վարկյան մի բան էլ ասեմ, նոր կշարունակես։ Իմ տեսա գրման այս ալիքի ներքևում մեկնաբանությունների կդնեմ Արմեն Հակոբյանի պոեմի հղումը, YouTube-յան հղումը, կա նաև ռադիո տարբերակը, որ հանրային ռադիոն հիմնականում ապրիլի 24-ին է թողարկում, ով է կարդում Արմեն։ Արման Նավասարդյանը մեր շատ լավ դերասան, եւ ինքը բացի հարցը դերասանական վարպետություն չի, հարցնայ որ մարդը իր մեջ անցկացնելով այդ իմ համեստ ստեղծագործությունը ունեցավ ապրումները եւ սիրով համաձայնեց կատարել եւ մեր լավ, իմ լավ գործընկեր Նազեն Չորեքչյանն էլ, Արփին իհարկե, եւ շատ էլի մարդիկ իրենց անմիջական ներդրումն ունեցան մասնակցությունը եւ այդ ձևավորման, երաժշտության, երաժշտական, ուրեմն ձևավորման հարցում եւ ունեցան այդ գործը, ճիշտ է, ռադիո տարբերակը ինքը ամբողջ ստեղծագործության մոտ 40%-ն է, որտեղ հնարավոր չէր մի ժամ, երկու ժամ տևողությամբ հաղորդել, բայց հիմնական իմաստը փոխանցում է։ Ով լսում է, YouTube-յան տարբերակի զանգակատանն են համեմատում։ Դեր չեմ ուզում, որ համեմատեն, հաստատ։ Հա, ես էլ չեմ սիրում, որ համեմատեն։ Հանրելի զանգակատուն անհանար է, սևակն է, մեծություն, դա ուրիշ գործ է, նրանտեղ շեշտադրումն ուրիշ է։ Ես իմ ասելիքն ունեմ, նա իր ասելիքն է ունեցել, խնդիր չկա, դանդաղականը կա Շիրազի, շատ գործ։ Իսկ որ խնդրեմ, մեկ, երկու բարբերություն կամ չեմ ուզում այսօր լիրիկային, լավ, ուրեմն մենք կդնենք քո կարդալը YouTube-ի մեջը, որ դու քո ալիքի մեջ ունես, մենք ունենք մոտարապես 2 րոպե, всё, հա, արդեն 18 րոպեից ավել խոսել ես Արմենի ձևը, ամբողջը կարա խոսի, ամբողջը չէ, բայց բայց ոչ խոսվականն է, ապսոլյուտ էլ նախատեսել է, որ երեխաների համար առանց, դե արի երեխաների համար մի բան կարդա, լավ, 5 րոպե ավել կտանք երեխաների համար, լավ, բանը, ինձ հանդիպեց խխունջը, այն հայտնի լուրումունջը, տունը դրած շալակին չարչարվում էր նա կարքին, շտապում եմ կներես, խխունջն ասավ ժպտերես, տարեդարձի հրավեր ինձ ուղարկեց այն գիշեր, մի շատ մոտիկ բարեկամ խոստացել եմ, որ կգամ, ու տնակը շալակած արագիր ճամփով գնաց, պարտաճանաչ խխունջը պատյանում ծաղկե փունջը։ Ամեն Թամարիկին լեր, չէ՞ նույնը, կկարդաս, դա լավն է շատ։ Չէ, Թամարիկինը չէ, ինչ չեմ հիշում, հիշում եմ, բայց չէ, երեխեքի համար մի հատ ուրիշ բան կկարդամ, որ վելի ցավել մեր երեխեքին են էլ նվիրված, Թամարիկին, Դանին, Ռաֆայելին, Արինային,
Ճուտիկներին։ Ես հիշում եմ դա։ Թամարիկինը։ Թամարիկինը։ Քո թմբուլիկ մատիկներով, քո այդ սիրուն աչուկներով։ Հիմա ուրա թմբուլիկ չէ։ Դե բա այն ժամանակ թմբուլիկ էր։ Ընդդասում ենք թմբուլիկ։ Հա, շուրջ պարկը բռնենք, բանը, բադիկը, դու ապերիկը, բադիկը ու ես, ոչմ, դե ասա բուլբուլ, բուլբուլ, այդ մոմենտները հիշում եմ։ Այդ ստե մի հատ էլ կար, որ երեխան արդեն խոսում է, նոր-նոր խոսում է ու մեծահասակը փորձում է դրան հոգու հետ խաղալ, մոտավորապես այս բանը։ Իսկ կարամ ես կարդամ։ Փորձի։ Թույլ ես տալի։ Դու աղջկա դերում ես, երեխու դերում, ես առաջի տողը, հետո ես, հետո դու, հետո ես, հետո բայց այնքանը դու ես կարդալու։ Առաջինը ես եմ կարդում։ Դե հա, տեսնենք ոնց կստացվի, փորձենք։ Մենք ունենք մի չար կատու։ Դուք ունեք մի չար կատու։ Մենք ունենք մի չար կատու։ Դուք ունեք մի չար կատու։ Չէ, մենք ունենք չար կատու։ Թափառում է դրսերում, բայց միշտ գալիս են ատուն, իր անունն է Փափկաթաթ, շատ է սիրում ձուկ ու կատ, մեկ ցատկոտում է անկարգ, մեկ էլ նստում է անշարժ, կամ գլորում կծիկը, ճարպիկ որսորդ է ինքը, որ մոտեցավ անաղմուկ, վերջդ կգա կրծան մուկ։ Ապրես։ Դե ես գիտեմ, որ դու շատ ես խանդում, որ ուրիշներն են կարխում։ Ուղղակի դունեց, հավես հեքիաթային են, բարի գիշեր, երեխաներ դարձ։ Հա, Արմենը միշտ ասում է, որ ես շատ մանկական ձայնով եմ երգում, կարդում։ Հա, ոչինչ։ Հա, մեկ-մեկ էլ երգում եմ։ Դե, քանի որ, այսպես ասած, ավարտին մոտեցանք, ամեն իսկ հիշում ես, դու սենց մի տեսակ փողոցային բառապաշարով էլ բան գրել։ Դե, այդ փողոցային չէ, սլենգով։ Հա, սլենգով է, որը շատ ճոգոցին։ Շատ զարմանալեր քո դեպքում, հա, տենց բան գրել, բայց շատ թզոր էր ստացվել։ Ամենա գրական հայերենին չեմ տիրապետում, Նարնի ջան, այն։ Հա, գրաբարել գիտես մի քիչ, պարզան։ Ուզում եի ես քիչ ու միջան առնել բրինչ ձուչամիջեն էլեկանը շտաբից, թե տալս քեզ վատիվ թաշախուստը զատիկի, այդ ընտրությունների վերաբերյալ էր, չես, այն որ վիրահատությունից առաջ դրեցի, հետաքրքիր պատմություններ, դե այդ կա Facebook-ի իմ պատին, չեմ ջնջում, իրենց պահում եմ։ Մենք այսօր նենց բաներ կարդացինք, որ դու ամեն սեղանին չես կարդում։ Լավ, այս մի գործը շատ եմ հավանում, սա կարդամ, հետո մի հատ էլ կարդամ ու դրանով երևի ամփոփենք, եթե հետաքրքիր կլինի կամ կհավանեք, մի կես տարի հետո մի հատ նոր հաղորդում եմ այս թեմայով կանենք։ Չէ, կարամ գրական հաղորդում եւ դու վարես։ Չէ, գրական հաղորդման համար։ Մեկա ունեիր։ Դե մի տարուց ավել վարել եմ, հերիք այլ։ Լավ։ Լավ։ Սիրտս։ Սիրտս լքված մատուր, սիրտս պոկված մի դուր, սիրտս ճամփան խոտոր, սիրտս ճուղակոտոր, սիրտս ճակած մի նուր, նուրը տվի բուրբուր, տվի հատիկ հատիկ մարդկանց հեռու մոտիկ, հույսեր շարան շարան, երանք երանք տարան, ինձ կետ ցավը թողի ու մուկ շունչը հողի, սիրտս վշտի խորիս, սիրտս ամուլ կորիս, սիրտս դկված մատուր, սիրտս մզված մի նուր, սիրտս հոգնած սաստիկ իր ապրելու փաստից, սիրտս փշով կարված, հարված, դաթար, հարված։ Եվ կուզենայի ավարտել այս իշմես հավերժությունը Արտաշավանում, որ գրել էի։ Կարդա։ Դավա։ Այս ջումն էլ լավը, հաշի լավ բաներ կան, էլի անուտ չէ։ Տխուր բաներ էլ ունես գրած, որ ես չեմ սիրում, բայց բան էիր սկսել, որ տենց կիսատ մնաց, գուցե մի քանի տող կարդաս, ապրիլյան պատերազմի կյաժին էր նվիրաված։ Դա հետո չէ, և ինձ ասում են մանումենցի կյաժ կոյնլու լինեք, կամ թե ղզլբաշ, վերջին նրնակը ձեզ մահվան շաբաշ։ Է, չէ, շատ տխուր, այդ երևի չգիտեմ, կավարտեմ, թե չէ, դե կյաժին չեն, դե սաղ տղեկի մասին էլ կա, բոլորի մասին էլ։ Ավել լավ է, հաշվի առնելով մեր այս
տնակալանքային պահը մի փոքր հանգավոր մաղթանք եմ ուզում հղել, սիրելի հայրենակիցներ, մաղթանք, ցանկություն, չգիտեմ, ինչպես կընկալեք, իմ երազից գունեղ մի քիչ երկինք քամեմ, հետո փռեմ անփույթ ճիշտ ձեր ոտքերի տակ, բայց վախենամ հանկարծ էլի չնկատեք, հանկարծ կող տակ անցնեք, իսկ միգուցե խնդակ, կարկատանին կապույտ ոսկե աստղեր շարեմ ու հոգիս էլ դնեմ որպես փխրուն մի ամբ, իսկ երբ մտնի դանդաղ այնտեղ լուսին կարեմ իմ խենթ սրտի տեղակ որպես արծաթ մի լամբ, ոչինչ, քայլեք մարդիկ այդ երկնքի վրա և հնդացս ու լուր մի աստղ քաղեք, որպես բարի նշան, որպես մի լույս երազ ու ձեր հոգու պաղած անձավներուն դրեք, թող ոչ մի հոգս բնավ ձեզ չսեղ մի գետնին, դուք էլ քար մի նետեք այլոց լամպին արծատ, նայեք, հաճախ նայեք հոգու ձեր երկնքին ու բարություն սփրեք ու միշտ մնացեք մարդ։ Այո, ու միշտ մնացեք մարդ։ Այս գեղարվեստական, լիրիկական պահին արդեն ավարտենք, բավականին ինձ թվում է դրական լիցքեր հաղթողեցինք, գրական լիցքեր, չխոսեցինք առօրյայի մասին, շնորհակալություն Արմեն ջան։ Բայց խնդրեմ, Նարնե ջան, քեզ շնորհակալություն, որ առիթ տվեցիր գզրոցներից հանել ես տողերը և նորից հուսամ գոնե գրածներդ գոնե կժողվես ու միտեղ կհավաքես ի վերջո և կմնա, իսկ պոեմը խնդրում եմ լսեք, կանցնեք ես այստեղ վերևում միտեղ, ինչպես ասում են YouTube-ում, ներքևում էլ կդնեմ, վերևում էլ անգլերեն ի գրածա, այդտեղ կդնեմ հղումա Արմենի պոեմի, կլսեք։ Իմ YouTube-յան տարբերակովը ամբողջական մեր ստեղծագործում։ Հա, հենց ինքն է տարազի շորերով հագնված։ Տարազի շորերով, տարազով։ Տարազով, հա, կարդում եմ։ Լավ։ Ստեսություն, լավ եղեք։ Ամենայն բարին, սիրելի ընկերներ։ Մի մոռացեք հավանության նշանները դնել, մեր տան հաղորդումը ամեն շաբաթ ժամը 19-15 է դուրս գալիս ու դուք կարող եք ամեն շաբաթ մեզ հետևել և եթե ուզեք կիսվեք ձեր ընկերների հետ այս հաղորդմամբ, մենք փորձում ենք մի նոր շունչ մտցնել, պրոֆեսիոնալ ժուռնալիստ լինելով մի քիչ բլոգային, ասենց տնավարի հաղորդում սարքել նաև այլ ընտրանքային։ Ես էլ մենք իհարկե ոչ միայն ես հուսով ենք, որ այս տնակալանքային ռեժիմը քաջաբար, արյաբար կհաղթահարեք տոկունությամբ, հուսով են, որ այս մեր հաղորդումը թեկուզ մի 20-25 րոպեով ձեզ կոգնի այդ հարցում, դրական լիցքեր կհաղորդի, չվհատվեք երբեք, չեն կճվեք, հիշեք, չի եղել գիշեր, որ չլուսանա, լավ է լինելու, լավատեսությամբ և այսպես հավատով ներշնչված գնանք առաջ։ Իդեր առիթա, որ իրանք էլ փորձեն ստեղծագործեն, գուցե իրանց մոտ էլ ստացվի։ Տարտալի գրել։ Չէ, ստեղծագործել ամեն մարդ իր ձևով է ստեղծագործում։ Գուցե մեկը նկարի, գուցե մեկը ինչ-որ այլ բան անի։ Ստեյ սթյուն, մինչ նոր հանդիպումներ։ Լավ եղեք։